նստած ճյուղըդ չեն սլոցեր։ Իսկ մենք հիմա գույս անտարներ կհրգիզենք և գամլանա հողը ընդմիշտ։ Օվկիանոսներում մեջ գետերը հսկա գոտորին անխնա։ Ծիածանակույն ծաղիկներ բարման, հոն կամ հետանան, հեղնավորող թևավորներու չնչված այցեն։ Իսկ ասպես, ծուգի աբագանող չուրեր ուղոսանքի մեջ շնչահատ, և անդար է մասնահատված, ճենջերած այս խորշ տարում մտնոլորդեն թունավոր, մեր կործածած յուրականչուր պարը, թրչուն դակնաբահար, կդանքված թարը պնդրող և շատ հաջախ գործնցուցած անբերատած։ Հորիզոնց եսի հետ է այսօր Արմենգարո և Շակե Գյոնջյան գետրոն է ներս, ուր դեղի ունեցավ հեղինակ Հարություն Բերբերյանի առածկական պանաստեղծական կրկի շնորհանդեսը։ Ուրեմն այս շնորհանդեսը գազմագերբված էր համասկային Քեբեկի Սանահին մասնաճյուղի քրական հանձնախումբին կողմէ։ Շանքի աժանի հադորին է և նաև մենք շատ հբարդ ենք, պախտավոր ենք ունենալու Հարություն Բերբերյանի վեց մետավորային ամուներ մեջ և ատույս կպայպայենք, որ չահը պոխանցվի հաջորդող սերվները։ Երեգոն մդերմիկ է, երեգոն մներ ինչու ես տեսար, սպզիք սրային մեջ շատ ավոր է, կարձես թե զրույցի ձևով անցավ։ Եվ ադիգա է, որ հաջելի է, անշուշտ, թե անտիսադեսին համար, թե ներգաստոնին համար, երբ որ ատիեր խոսության ձևով գլա։ Կալով պանաստեղծի հադորին, ինչ ասեմ, նախ հավանաբար ամենամեծ կիրքն է, այսինքն ընդհանրապես ինքը ավելի սեղմ հադորներ կդբեր, այս մեկը կեղեցիկ հադոր մի եղած է, յուրադությունը ադե, որ գխմպե նախորդ հադորներ են, որոշ պանսայցություներ են, և նաև նոր պաներ կավելցն է, այմ ես, որ հետաքրագանը հատկանշայան գետը, եթե ուրիշ կիրկ չեք կարտացած Հարություն Բերբերյանեն, այս մեկ ադգարտալով գրնակ ընդհանուր պատկերը մգացնել իր 40 դարվա պանաստեղծական արտադրության մասին, պանաստեղծությունները խմբված են զանազան խորաքրեր ու դակ, և ուրեմն ասպես ամբողջ բդույթ մգնեք իր պանաստեղծական մտքին, լեզվին, հասկացողության, մտահոգություններուն, թեմաներուն, և իսկապես ես քանի մի շաբաթվա վրա գարտացի ասպես շաբաթավերջերուն, տանուր պատկեր մգուտացեզի և մեծ հաջույք է։ Եվ ձեր փորձառության են մեկնածրաֆի, ընդհանրապես Հարություն Բերբերյանը գրնանք տասել նույն այդ սպյուրքահայ կրողներու նույն ոճին նմանով։ Հարությունը իր ոճը ունի, քիչ պարերով, խիտ, իմաստով լեցուն, մտածողական պանաստեղծություն ունի, ամեն պանաստեղծ իր ոճը ունի, այնպես որ ես շատ ճյուղությամբ առանց կիտնալու հեղինակին անունը, պիտի կրնայի դողեմ կիտնալ, որ ասի Հարությունն է, ինձի ծանոթ է, ես 30 տարի կգարտամ իր պանաստեղծությունները, կրնալ առուշ մեկում է դարունակ, այսին ադգանշանան չի թվի, բայց ես խորի որ Հարութին դող յուրահատուկ է իրենքը պատկանի, որակ վե անուշ է, որ գարտաս անմիջապես կգիտնաս, Հարութինն ալ, դարպեր ոչ մնե։ Ինչն է, որ ամեն է շատ կեզի մոտ կսկաս իր ոճին մեջ։ Հետաքրական է արդյունք, երկու բան, մեկը դա բարունակությունը շատ հարազատ է, ադիգա խոսքից մեջ, ադիգա կործեցի քիչմը ուշադրության տնել, փորձառությունը, որ շատ անձնական փորձառություն է ու կա, բայց նույն ադեն այնքան խդացյալ է, որ շատ համայնական է նույն ադեն։ Գարձես թե իմ փորձառությունը դեք ու ես երբ որ գարտամ ատեսքեմ և շատերը նույն բանը գենտատրեմ որ գսկան, ադիգա շատ հարազատ է։ Նույն ադեն լեզվական հաճույքը այդ պարերուկ ու շատ դաշված պանաստեղծությունն է, կեղեցիկ է և գշրված, ազատ նույն ադեն աշուշտան չէ, կարյակներով չէր տարգոր, դաղաճապված չէ, ազատ պանաստեղծություն է, բայց պատկերներով գերտա և անընդհատ պատկերները մտքիտ մեջը ասպես չեն էլ էր մտքիտ։ Հարություն Բերբերյանը սա, որ մեր լեզուն վտանգված է, ձեր կարծիքը ինչ է այդ մասին, պանաստեղծական ասենք լեզուն։
Անշուշտ ամեն բան վտանգված է, այսինքն ցանկը այս մոլորակի վրա վերջույթը ճիշտ վտանգված է։ Մենք հələ ցանկի մաս կգազնենք։ Անկան դեպի մոնաստերը գկրե եւ ընդերцоը գարտա։ Մոնաստերը ճանաչանք։ Ամենուս կյանքի մեջ պատահած բաները ինքը գրծած է լավակույն ձևով, բանաստեղծական ոճով մեզ ներկայացնել։ Շատ-շատ հաջելի էր, որովհետև քիրքը նախ ներկայացնողը, բարոն Աջեմյանը, շատ նորույթ եւ հասկանալի ձևով ներկայացուց նախքան քիրքի մասին խոսիրը, երկրորդ օրվա դիգին նանորը շատ բարձ բարերով շատ բնական ձևով արդահայտվեցավ, գարձեմ բոլոր ներկաներն մեզ հաճույքով մի գրին եւ լիացած կմեկնին։ Նշանի ծաղիկներու ծովը խելար կփոթորգեր որովայնին հարց տարածին։ Ես ականջս գտնեի բորդից վրա, ում գնցելու այն կյանքը նոր, որ կուրճանար հոն տենթակին։ Իսկ նայված կտ, հորդ թապանցիկ, կարմանային անցրերներով պեղնավոր հիմա մը կխոստան։ Կարձես կիդեի, և շրտունքները դուլուր գբադմեին սարույցը հաջող դուրսի աշխարհին։ Թեր գբադմեին փնախոսական զարդուցիչներու հրաշքի մասին, և ծարերուն փողփոչները ականներու նման լարված կսպասեին հրահանքին կանաչ ընձյուղներ վայթեցնելու համար կերստին։ Մենք գիտեինք, որ մեր մարմինները աչքերը անքուն առանց պայմանի դիհանցնեինք հալչող սարույցի, հոսող սերմերու և արմատներու բղդոր հոսանքին, և ունգնդրեինք ներսիտիտ աջող էյագին սրդի զարգը անխրով անցկություններու երկար ծմերեն Հուրս կարիքոսով։ Հարութին գործերուն ծանոթեմ և գգարձեմ, որ Հարութը գահաչողի իր մտածումները պարի մեջ տնել և գարենա Փանասեության վերաձև, որտեղ կարելի է միշտ արձագալ արդահայտվել, ուրեմն Փանասեության վերաձևը դժվար գործ է։ Եվ երբ որ զգացում չէ միայն, այն մտածում է, ադիգա ընդերնելի դարձնելը շատ դժվար է և Հարութը հաջողած է այդ տեսակետին։ Երդագավին հրտեններու տան ծրծուխը գպարձնա, անոնց մուրը սև թիմակ է վերտենքերուն, իսկ մարդորսը գրագե զինք իշեցնով ոյև է անցի շուկի ուղությամ։ Ան արդեմ երկվեցիակ մդարիներ տագարտված են ինքնանվադար դարձած բրդության որձան Ընգեր հրաչ, ուրեմն քրական ծերնարդներու շարկը գշարունակվի, ուրեմն նոր դարե շրջան արդեն սկսած է, և այսի առաջին քրական ծերնարդներ նոր դարե շրջանի, առածկական քիրկը Հարություն Բերբերյանի, ինչպես կարժևորես ծերնարդը ընդհանրապես։ Երգար Թաթարի հետ իսկապես այսօր շատ մեծ ուրախությամբ այս ծերնարդը հաջողացուցինք, որովհետև բավական ներկայություն կար։ Ինչպես անցան անգամ ենք դարբեր ծերունդներու ներկայություն կար այսօր երդասարդ և ասենք թե երեց դարիքով բոլոր կրասերներ այսօր ներկայ է։ Բարև բարոն Բերբերյան, ինչպես է։ Շնորհակալություն, իրականության մեջ շատ գոհ եմ, որովհետև այս
երրորդ սենք շնորհանդեսն է հադորիս Հայաստանեն Սան Ֆրանցիսկոյեն վերջը։ Եվ իրապես բարեկամներու, ուկրաիներու, այսպես շրջանագող հարազատներու շրջապատված, նաև պետք է ասել, որ Ռաֆին շատ լավ ներկայացուց, պետք է ասել նաև, որ աշակերտուհիներես նաև Արիանեի ընթերցումը, այդ բոլորը, այսինքն իրապես փոխարարող զգացում կգարտնցնեն մեջս։ Անգեծորեն, գիտես, քննարկումներ, որ կդարվին, մեզի համար նաև օգտակար են, նաև այսպես ասենք միջին ընթերցողին համար օգտակար է, որովհետև եվ որ մեկ ներկայացնե հեղինակը, բնականաբար հետևած կլա դոր ամբողջ ընթացքին, շրջապատին, ինչպես այսօր Ռաֆին ամբողջ շրջակիցը գծեց, եւ ադիկա պատճառ կթարնա, որ ընթերցող ավելի լավ հասկնա, ավելի խորքային երբում մոտենա հապանասերության։ Այդալս եմ, որ օրինակի համար այս քրքին իսկ արիթով, կամ նույնիսկ դարբեր հապանասերությունները, որ կարտացվեցան, օրինակ պրոֆեսոր Խաչիկ Թյոլելյանը դարբեր մոտեցումներ արած է, Հենրիկ Գեդոյանը ուրիշ մոտեցումներ ուներ, Դավիթ Կասպարյանը ուրիշ էր, Քնարիկ Աբրահամյանը, այսօր Ռաֆին, Մարկ Նշանյանը, երբեմն կզարմանաս, որ այն մեկը ուրիշ հապանասերությունների վրա կենտրոնանա, եւ այդ բոլորը նաեւ ասենք թե քեզ առարգայական դարբեր այսպես տիդանգյումը կպերե, որ դու հապանասերության մասին ավելի դարբեր ձևով մտածես եւ դարձյալ խորիս։ Հիմա այսօր ընթերցողներու թիվը հայերենով բացած է, հիմա Մոնրեալը քիչ բացառություն է, ես դասավանդած եմ, դասավանդեմ անշուշտ 30 տարի հոս եղած եմ, հոս որ ասենք դարբեր եկիպ դահայ հունահայ կաղոտերեն վերջը իպանա հայերու մեծ արիք եկավ սուրի հայերու, որոնց համար հայերենը կենդանի լեզու է, թեր ասենք իրեն զավակներն այդ լեզվով դասբավորված են, պախտավոր բան է, շրջան է, պետք է ասել, վաղինչ կլա չեն կիրեր, բայց նոր սերունդը միտի գարենա արդյոք արեմտահայերենով ստեղծագործել, որով ստեղծագործել ուրիշ բան է։ Հիմա սփյուռքի մեջ եթե ուշադրությունը նկատգաբես Հյուսիսային Ամերիկա, նույնիսկ Հարավային Ամերիկա, կամ Եվրոպա, հայեր, որոնք ասենք անգլերենով, ֆրանսերենով, ուդար լեզուներով է, որովհետև առաջին լեզուին դարձած է հիմնական կենդանի լեզուն, որով կհաղորդակցին, կմտածեն, կվիճապանին, կսիրեն, ուդար լեզուն է, ադիկա մտահոգի չէ իրականության մեջ, չեմ ուզեր ասել, որ մենք վերջի մոհիկաններն ենք, ավելի երիտասարդներ կան եւ պիտի լնալ այս կուկան ծուրյայեն, դիպանանեն եւ այլն, բայց աբակայի կծով, ինչպես արեմտահայերենի կծով մենք մտահոգ ենք, նաեւ արեմտահայ քաղաքացիության իմաստով նաեւ մենք մեզ պիտի չխաբենք, դակնապներ կան, չեմ ուզեր թե ինչպես կռնանք լուծել։ Կտեսնենք նաեւ բավական մեծ բաժինմա կրություններուն, գադարած եք հոս Կանադա փոխադրվել են վերջ, ուրեմն ասի գուկա պաստելու, որ մի անմիջին արևելքը չէ ձեր ներշնչման աղբյուրը։ Բնականաբար նաե, ներշնչման աղբյուրը մտածելու բաներ են եւ աբրած գենցաղը դե, բնականաբար միջին արևելքի գենցաղը ուրիշ բան է, հոս աբրած գենցաղը դրիվ ուրիշ է, մատիսը ես պեկտուսանտեսը կացած էի, կսե, որ շատ կներշնչվեր իր չորս կողմի աշխարեն, ձայկները լան, բաները, եւ եթե ուշադրություն ես նկարները ատկիներում, որ արևելյան հագուստերը կհագցնա եւ շրջաբարը, թե գենցաղով, թե ինչ որ կտեսնե նաեւ աչքդ, նոր փորձառություններդ, բնականաբար քեզի կհասցեն, հոս նստած պիտի լիպանանը պիտի չերազես, կամ պիտի չմտածես, պաստորին ես հա 33 տարի եղավ, ինչ հոս եմ, եւ այս փորձարարությունները կան, որոնք բնականաբար հապանասերության կվերածվին, եւ ամենակարևոր բանը երևույթները մեկ հստակներ են կյանքիդ եւ շրջապատիդ հետ կապված, կյանքը պիտի համատրես, դակավին որ պիտի երթանկատար չենք, գիտեր, այդ ալ ուրիշ փորձարություններ ու ճամփակը բնականաբար։
Շատ շնորհակալենք բարոն Բերբերյան, ուրեմն աշատ քերեցիկ արածկական բանաստեղծական քրկին համար եւ այսօրվա շնորհանդեսին։ Բոլոր անոնք, որոնք կպապակին ասկրկեն օրինակներ ունենալ, գրնան ցիմել համասկայինի կրադարածը, գիրագյորերը, Սուրբ Հակոբ եկեղեցիի վերի հարգը, ուրեմն մոդա դենեն նաև աս կրկի շնորհանդեսը դեղը պիտի ունենա նաև Թորոնտոյի մեջ, ուրեմն հաջողություն ձեզի։ Շնորհակալություն։ Tempo լարելու տրամահավաք, օգնեցեք Հոմենետմեն գամքի սկաուտներուն, որպեսի գարենան 2023-ի համահոմենետմենական բանագումին մասնակցիլ։ Նվիրատվության նվազակույն գումարը զույգ տեմպոներուն համար $150 է, մեկ տեմպոյի համար $100։ Հերացայնեցեք 514-914-93-13 գամ կրեցեք mtlscoutstempo@gmail.com, ծմերը մոդ է։ Բարև ձեզ։ Համասկային հայ գրթական եւ մշակութային միության Գետրոնական վարչության մանկավարժական եւ դաստիարակչական ծրագիրներու հանձնախումբը մեծ ուրախությամբ մեկնարկ կգադարեց դաստիարակչական նոր application մրցախաղիմը, որ կոչվի Armenian Trivia App Մդամարս։ Մդամարսը մտքերը մարզող, ընդհանուր զարգացման գիտելիքները հարստացնող, բազմապնույթ հարցումներով հետաքրքրական տեղեկություններ ուսուցանող արևմտահայերենով մատուցված մրցում խաղմն է, որ օգտակարը հաջելիին միախառնելով արդյունավետ ժամանց կապահով է 10 տարեկանենը սկսյալ բոլորին համար։ Այսօրվա մեր հյուրը Սույն հանձնախումբի ընդհանուր պատասխանատու Project Manager Արին Կալուստյանն է, որ մեզի կմիանա Լիբանանեն։ Բարև Արին, ինչպես ես։ Բարև Թամար, լավ եմ, դու ինչպես ես։ Շատ լավ, նախ շնորհավորենք այս նոր խաղը, իսկապես ես փորձեցի անցնաբես եւ շատ հետաքրքրական էր, մեր Jeopardy-ին գնմանի ենք, մենք ոչ Jeopardy խաղը ունենք։ Նախ ուրեմն նախքան անցնիլը մդամարզի մասին խոսելու, Գետրոնական վարչությունը մինչեւ օրս ինչպիսի դաստիարակչական խաղեր ստեղծած է։ Նախ արդոնե, որ շնորհակալություն հայտնեմ Հայ Հորիզոնին, այս ծրագիր ընդհանրապես միշտ արձագանք կգլա համասկայինի բոլոր ծրագիրներուն, մանավանդ մանկավարժական եւ դաստիարակչական բնույթի խաղերը եւ ընդհանրապես ծրագիրները, ասկի առաջ ալ մենք ունեցած ենք միասին հարցազրույց, շնորհակալություն կհայտնեմ նախ։ Երկրորդը սկսելով, ասեմ, որ համասկայինը արդեն 2015-ին սկսյալ, երբ որ աս արտիական միջոցները, սմարթֆոնները դարածվելը սկսան, համասկայինը արդեն սկսավ քայլ բահել այս նորություններուն հետ, սկիզբը մանուկներեն սկսանք։ Ուրեմն վստահ որ լսած եք, Լալան ու Արան եղան մեր հերոսները, մանուկներու սիրած հերոսները, 4 application-ները անունները ինչպես որ գիտեք, մանուկներու հոգեբանության հետ զուգահեռ կընթանան, այսինքն քույներու աշխարհ, ծևերու աշխարհ, թիվերու աշխարհ եւ քիրերու աշխարհ։ Գարկմը application-ներ ունին արևելահայերեն եւ արևմտահայերեն դարբերակ, իսկ թիվերը եւ քիրերը միայն արևմտահայերենով են։ Ուրեմն երբ որ մենք տեսանք այս ծրագիրները մեծ ընթարաչում ունին մանուկներու կողմէ, սկսավ այս խմբակը նաեւ հրադարակություններու, որոնք զուգահեռ ունին նաեւ իրենց digital դարբերակները։ Մինչև հիմա երկու պատմության քիրք ունենք արդեն, որոնք երկուքն էլ digital դարբերակներով դրամատրելի են, ով որ քիրքը գտնե QR կոդով գրնա դիտել նաև animation եղած ֆիլմը, իսկ ունենք նաև մեկ աշխատանքային դետրակ, որ 3-ից 4 տարեկան երեխան աշխատելով գզարկացնե իր կարողությունները, որպեսի պատրաստվի եւ քիրերը կամաց-կամաց սորվին։ Այս աշխատանքները բոլորը զուգահեռ կընթանան եւ ընթացքի մեջ է, այսինքն 3-ից 4 տարեկան արդեն գա, 4-ից 5, 5-ից 6, այսօք բոլորը կպատրաստվին։ Երբ մենք այս ծրագիրները գնեինք, անշուշտ քանքադը ստացանք, որ ինչու միայն հիմնված եք մանուկներու աշխարհի վրա, որովհետեւ բատանիները, երիտասարդներն ալ նորեն հայերենով խաղեր գուզեն, զարգացման խաղեր գուզեն եւ թշպախտապար այսօր չունինք, այսինքն ընդհանրապես գբաքսին այս խաղերը,
Խմբակը սկսավ ավելի ուրիշ ձևով մոդենալ հարցին, անոր համար այլևս միայն մանուկներու համար չէ այս խմբակին աշխատանքները, եւ առաջին մեր հրաբարակումը, որ եղավ, այս մդամարս խաղներ զարգացման մրցում, որ կսկսի 10 տարեկան երեխաներեն, մինչև 99 տարեկան։ Այդպես էլ անունը դրածենք։ Ուրեմն մդամարս խաղը, ինչպես որ ասինք, զարգացման մրցում մնեց, trivia app, եւ ունի բաժանումներ։ Նախ 3 մագարտակներով է՝ դյուրին, միջակ եւ դժվար։ Ադգեփացի, երբ որ ենթական սկիզբը արդեն Facebook-ով կամ իր login-ով եւ այլն գմտնե, արդեն իր արջևը գբացվի աս 3-ը, գընտրե որ մեկ տեսակը գուզե, ընդհանրապես Turin-ով գսկսին, բնական է բոլորը, եւ ադգե յետ մենք ունենք մոտավորապես 7-8 բաժանումներ, առաջինը ընդհանուր է, որ մոտ արդեն 1800 հարցում գա դեղաթրված է։ Ադգեփացի քլուխները գսկսին մեկ-մեկ թասագարկումները ասքային, մշակութային, քիդական, մարզական, բնապահպանման, ժամանց եւ աշխարհագրություն։ Յուրաքանչյուր մարզին մեջ 300 արդեն հարցումներ դեղաթրված են, եւ ամեն անգամ, երբ որ ենթական կմասնակցի խաղին, ամեն անգամ տարբեր հարցումներ գուկա իրեն։ Եվ ինքը գունենա իր, ասենք, նիշատրումը, եւ այդպիսով մենք կգրնանք տեսնել, ով ավելի արժեվ, այսինքն on-line մրցում է մեկ խոսքով, որովհետեւ գտեսնենք, ով մյուսեն ավելի արժեվ գանցնի։ Ուրախ եմ ասելու, որ արդեն բավական ներբեռնողներ եղած են, iOS-ի վրա արդեն 1300 download ունեցած ենք, ասիկա մեկ ամսվա ընթացքին, որ կգարձեմ հայկական չափանիշներով բավական լավ ցուցանիշ մնա։ Այո, մեկ ամսվա մեջ, այո, շատ լավ չափանիշ է։ Այո, իսկ Android-ը 1000-ը ավելի է։ Այսինքն ընդհանուր առմամբ 2300-ի շուրջ, անշուշտ ասիկա օրական փոփոխություն կգրե, հուսամ մինչև վաղը նորեն կբարձրանա այս մեր ցանուցողական, ասենք, հարցազրույցեն յետ, այնպես որ մարտիկ ընթարաչած են, եւ դարիքային բաժանումը ասեմ, որ այսինքն 10 տարեկան են, մինչեւ 60-70 տարեկան մասնագիտներ ունենք, բոլորի համար դհետաքրքր է, եւ աստիճանաբար, երբ որ հարցումները ավելի կփարթանան, անոր համար է, որ հետաքրքրություն կստեղծե, որ մարտիկ գուզեն ավելին քիտնալ, ավելին սորբին։ Այլ գետ մնալ գա, որ գուզեի անպայման նշել, ադալ այն է, որ մասնակցողական խաղ է ասիգա, այսինքն մասնագիտը ինքը գրնա հարցումներ առաջարկել, եւ երբ որ մեր պատասխանատուն, այս բաժնի պատասխանատուն գտեսնե հարցումը, գստուքե հարցումի ճշգրտությունը եւ վավերացնել է, իդ արդեն գավելնա հարցաշարի վրա։ Ասիգա շատ լավ է, որովհետեւ մեր մասնագիտները նաեւ գրնան մեզի օգնել, որբեսի երթալով ավելի զարգացնենք, ավելի ջոխացնենք մեր հարցարաններու շարքը։ Շատ լավ։ Արին, իսկ ավես ինձ չի զարմացներ գետրոնական վարսության հղացած այս ծրակիրները, մեկը մյուսեն ավելի խելացի խաղեր, տասիարակչական խաղեր, թե իրենց բնույթով եւ զարգացման առումով, եւ թե արևմտահայերենը զարգացնելու առումով։ Արին, ուրեմն ինչ կսպասեք մեր հերուստատի դողներեն։ Նախ կսպասենք, որ իրենք մասնակցություն բերեն, այսինքն եթե դակավին չեն ներբեռնած, անշուշտ ներբեռնեն, եւ մենք միշտ հայտարարած ենք, որ մենք շատ կուզենք իրենց ներդրումը ունենալ, այս բարակային իրենց հարցումները ղրգեն մեզի, շատ Turing է, շատ, այսինքն, user friendly ձևով պատրաստված է, Turing-ը գտնվի ամեն ինչը։ Իսկ եթե որևէ հարցումներ ունին, մենք արդեն հաջող կձանուցենք համասկայինի գետրոնական վարչության էջով, Facebook-ի էջով, Instagram-ի էջով, կամ Lalayu Arai-ի էջով նույնիսկ։ Եթե հարցումներ ունին, մենք կգնանք իրենց ուղղություն տալ։ Ես կուզեի նաև հատուկ շնորհակալություն հայտնել համասկայի Կանադայի Թորոնտոյի Կլացոր մասնաճյուղին, որովհետև ինքը եղավ հովանավորը, ինչպես նաև Սան Ֆրանսիսկոյեն փոքրիկներ Թիլդա եւ Ավակ Սանդրիկները, որոնց օժանդակությունը եթե չլար, մեզի համար դժվար պիտի լար այս application-ը, ասենք, հրաբարակել։ Գիտեք, որ այս բոլոր application-ները գետրոնական վարչության որոշումով անվճար կդրամատրվին։ Ադոր համար է, որ մենք միշտ մեր, ասենք, ժողովրդի, մեր հետևորդներու նեցուկով պիտի գարենանք այս աշխատանքները հրաբարակել։ Այնպես որ մեր խնդրանքն է, որ ներբեռնեն,
Եվ ինչ որ առաջարկներ ունին, մենք կուզենք լսել, եւ եթե նոր ծրագիրներ կան նաեւ, մենք պատրաստ ենք կորձակցիլ եւ միասին ավելի մեծ հաջողություններ ու հասնել։ Շատ լավ, շատ շնորհակալ ենք Արին այս արիթին համար։ Ահա Վասիկ, սիրելի հերոստատի դողներ, ձեզի համար բացառիկ արիթմը բոլոր դարիքներուն համար այս անգամ գրնանք ասել 10-ից մինչև 99-100 տարեկան։ Զարգացնելու ձեր և ձեր զավակներուն մեջ արևմտահայերենի, ասենք, ընթերցումը և ընդհանուր զարգացումը, ուրեմն ներբեռնեցեք, ինչպես որ սավ Արինը, upload եք application-ը, որ կոչվի Armenian Trivia App, ծրի է, և գհուսանք, որ այդ թիվերը կգրկնաբատկվին հաջորդ ամսվա ընթացքին։ Շատ շնորհակալ ենք և հաջողություն ձեր բոլոր ծրագիրներուն։ Շնորհակալ ենք նաև մենք, ցեզյալ հաջողություն կմաղթենք և նորանոր հաջողություն և վերելք։ Շնորհակալություն։ Besoin d'en parler, vous n'êtes pas seul. Soutien émotionnel confidentiel au bout du fil. Appelez au 1-833-514-AMAC les mercredis de 17h à 21h jusqu'à 30 novembre 2022. Տարածքին համասկայինը հայ մշակույթի պահպանման թեսպանն է։ Այսօր միասնապար պիտի վայելենք համասկայինի Փարսեղ Գանաչյան միավորի վարչության կազմակերպած երաժշտական երեգոն, որուն իրենց մասնակցությունը պիտի բերեն երաժշտանոցի շրջանավարտները։ Բարի վայելում կմաղթենք հայ հորիզոնի հետևորդներուն։ Համասկայինի Սուրյո շրջանային վարչությունը իր նստաշրջանի սկիզբը ծրագրած էր հոկտեմբեր ամիսը մշակույթի ամիս հրճագել և արդեն իրականացուց այդ մեկը Սուրյո տարածքին իր 5 մասնաճյուղերով։ Համասկայինի Փարսեղ Գանաչյան երաժշտական դպրոցը 1986-ին սկսյալ կպատրաստե երաժշտասեր աշակերտներ, լանանոնք երաժշտական գործիքներու նվագակցությամբ, ձայնամարզությամբ և սոլֆեջի իմացությամբ։ Ընդհանրապես 6-ամյա, 7-ամյա ուսումնական շրջանի հետ մենք հալեբահայության, սուրիահայության ուդանք փունջմը երաժիշտներ և ինչու՞ չէ երաժշտական ճաշակ ունեցող սերունդմը։
երկրորդ տարին է, որ ցայնամարզյան գհետևիմ, որ ուսուցչուի ունենալով դիգին կայանես Սիմոնյան Դերյան, որին այդ աշխատիլը շատ հաճելի է։ Արսեղ Գանաչյան երաշտական դպրոցի ավարտական գարկի աշակերտուհի եմ, 4-րդ դասարան, ուսուցչուհիս Դիգին Կայանես Սիմոնյան, մեր վաստակաշատ ուսուցչուհին, որուն ցուցմունքներով դասական երաշտունս ավելի զարգացուց իր ցուցմունքներով եւ ավելի ծեբի առաջ դարավ։ Վարդած եմ ամասկայանի պարսիակ անաչյան երաշտանոցը, տաշնամուրի պաժինը, շատ ուրախ եմ, որ մասնակցությունը սպերի մշակութային շապտվան, նվակելով Արամ Խաչատուրյանի «Տոկատա» գդորը։ Այստեղ համասկայինի համակորձակ ծապար հայ քերքի ցուցահանդես վաճարկ մասարկեցինք։ Ուրախությամբ կհայտարարեմ, որ արդեն 10 տարի, մոտավորապես 10 տարի բացակայեց է ալևեն, թեև քերքերու հետ կորձս չէր դադրած։ Վերջին 3 օրերը ուրախալի էր, որ ժողովուրդը հակեցուց իր զարավը հայ քերքեն, մեր հրադարակութները Ֆերինգ ցուցադրեցինք, նաև Լիբանանի ներազաց հրադարակներ, մասնակցեցին նաև արաբ հրադարակչատունները, ես ալ որոշ արաբերին քրքեր բերի։ Շատ զգալի է, որ ժողովուրդը ծարավ ուներ, ինձ համար հոգեկան մեծ գոհունակություն է ասիգա։ Մշակութային այս միությունը դո նորանոր հաջողություններով միշտ բերու Հայոց դեմի տարածքին, բայց արածնե մեր կյանքը։
Աշուղական եւ ժողովրդային երկերը մեր մշակույթի գոհարներն են։ Մեր ջիդին բարդն է բահբանել եւ փոխանցել զանոնքաչոր ծերունդներուն։ Այս արակելությունը համասկայն լավակույնս կիրակորձ է։ Ցեզի հետեր Սյուզի Խշվաջյան, Հայ Հորիզոն, Հալեբ։Պաստերման ջան հիմնադրամի 2022-23 ուսումնական դարաշրջանի համալսարանական գրթաթոշակի թիմնակրերը միտի ընդունվին մինչև 1 նոեմբեր 2022։ Տեխնազուն Բարդի Իլլալ, համալսարանական ուսանող, բսագավոր մագիստրոս կամ դոկտորական աստիճանի։ Հաջող իր ուսումնական արդյունքներու մեջ եւ կորզունիա դեղական եւ իմաստնավորի հայկական գազմագերբությունները եւ միությունները ներս։ Շրջանավարտ Մեծն Մոնտրիալի մեջ գործող հայկական երկրորդական վարժարան է մը։ Եթե վարժարանը այդ ուսումնական դարաշրջանի ընթացքին երկրորդական 5-րդ կարգ չունի, ուրեմն դվյալ վարժարանի բարձրակույն կարգի աշակերտները շրջանավարտ կնկատվին։ Բարեհաճեցեք 2022-23 դարաշրջանի թիմումնակրերը պատվիրել գապվելով հետևյալ ետշնամագի հասցեին. pastermajan.scholarship@gmail.com Նկատի պիտի առնվին միայն լրիվ ամբողջացած և ետշնամագով ուղարկված թիմումնակրերը պահանջված փաստաթուղթերով։ Սյուզաննա Բաղարյան Արցախից, Դավինա Թաբախ Ամերիկայեն, Փաթի Լովագին Սիդնեյեն, Արազ Արաբյան Լոս Անջելեսեն, Հովիկ Կուզյան Քուեթեն, Ալիկ Արտինյան Ամերիկայեն, Արենի Չալիկյան Լոս Անջելեսեն։ Մեկ տարվան ագամա բացակայությունն ենք համասկայինի գետրոնական վարչության գազմագերբած ուսանողական հավաքը վերադարձավ Հայաստան։ Աշխարհի տարբեր երկիրներից եկած մասնակիցներ կգտնվին Երևան մասնակցելու այս տարվան ուսանողական հավաքին ֆորումին։ Մենք այսօր կգտնվենք ֆորումագաններուն հետ, որովհետև ցեզի փոխանցենք եւ ներգայացնենք ֆորումագաններուն առօրյան գարդ զրույցներ ունենալով թե ֆորումագաններուն հետ, ինչպես նաեւ անոնց պատասխանատուներուն հետ։ Հետևեցեք մեզ։ Արդեն մի քանի օր է, որ ֆորումի աշխատանքները ընթացք արին եւ այնինչ որ ծրագրած էինք արդեն մինչեւ հիմա գրցանք անշուշտ իրականացնել եւ հույսով ենք, որ նման ցեղով ալ կշարունակենք մինչեւ ավարտ։ Մենք շատ լավ ֆորումականներ ունենք, որ կմասնակցեն այս տարի, իրենք արդեն հայությամբ գաբրին եւ գհետևին հայկական իրականության հարցերուն եւ խնդիրներուն։ Մեր ֆորումականները մասնակից են նաև իրենք դաղանտներ ունին եւ արդեն մասնակից են մեկ մաս անշուշտ համասկայինի տարբեր աշխատանքներու տարբեր երկիրներու մեջ եւ բնական գերբով է, որ ուրախ են բոլորնալ, որ միասին են եւ հույսով որաս մտնոլորնալ կարողանանք շարունակել մինչեւ ավարտ եւ նաեւ այսպես նախանցելի վիճակ ստեղծել, որ եկող դարիներուն այլ երիտասարդներ կամ ուսանողներ պապակին կալ եւ մասնակցել այս ֆորումին։ Ես մեծամասնությունը դեղերը կացած եմ, բայց նոր ընկերներու հետ, որոնք աշխարի 4 կողմերից եկած են, աս դեղերը այցելելը լման դարբեր է։ Գա ընկերներու, օրինակ ես իրենց դեղը գցցնեմ, ես գխոսի մադր մասին, որովհետև առաջին անգամ է Հայաստան եկած են։ Շատ հիանալի փորձառություն է ուղղակի։ Շատ շուտ իրարու հետ գաբվեցանք փոլորս, միանգամայն ընկերացանք, բադասխանությունները մեր հետ ճիշտ
չեն գսկարող պատասխանել են, ճիշտ մեր ընկերներն են, Ադի բավական դպավորեց։ Ուրեմն համասկայինի 26-րդ ուսանողական հավաքն է նախ այդ մեկը սելու համար եւ ֆորումի նպատակն է հիմնականորեն նախ տարբեր երկիներու մեջ գործող Հայաստան, Արցախ եւ Սփյուռքի մեջ գործող ուսանողներու եւ երիտասարդներու միասին կողքովի բերել, փորձառություններ փոխանակել, գիտելիքներ փոխանակել, ճանոթանալ իրար անշուշտ եւ այս մեկը պիտի գնաստե որ հայ երիտասարդությունը կարողանա իրար հետ խոսել, իրար հետ ներգայությամբ ֆիզիկապես կարողանա իրար հետ խոսել եւ հաղորդակցել։ Առաջին անգամն է, որ առանցին ճամփորդեմ։ Ասի առաջ եղած եմ Հայաստան, բայց նման ուրիշ փորձառություն է ֆորումով գալը։ Նախ ընկերներուս ծանոթացա, որ առաջին օրը նման օդարներ էինք, չէինք գիտեր։ Նախ ես կվախնայի, որ գալու քանի միակ լիպանանեն էի, կվախնայի, որ մինակ մնամ, բայց ընկերներ ծանոթացա և շատ ուրախ ենք միասին։ Եվ շատ ավելի կմոտենանք գոր հայկական մշակույթին և ավանդություններուն, և գտեսնենք կոր օրինակ հանդեսներ, որ շատ աղոր են, և շատ ուրախ ենք։ Կարևոր մաս մգա նաև գրտական այցելություններ, որ Երևանի բիրական համալսարան և ամերիկյան համալսարանի հետ կապված է, այսինքն, որ ֆորումականները գայցել են և անդեր գծանոտանան համալսարանի պաժամունքներուն և գարելիություններուն, ապակայի գարելիություններուն, անոնք նաև գծանոտանան ուրեմն բերտրայտի ուրեմն աշխատանքներուն և գործունեության, որպեսի դեսնեն նաև հնարավորություններ, որ իրենց առջև գրնապանալ Հայաստանը, իբրև ապակա։ Բնականաբար ֆորումի մեջ անոնք նաև դասերակցական կարևոր նյութերու գծանոթանան, որ նաև իրենց մեջ ասպես ինքնաճանաչումի և ավելի հայորեն ապրելու և հայկական հարցերու ավելի մոտ ըլլալու դեսակերներն ու գաղափարները կզարգացնեն իրենց մոտ։ Ասի իմ երկրորդ անգամս է Հայաստան գուքամ, բայց շատ դարբեր փորձառություն մնա ասիկա ինձի համար, որովհետև դեղեր գերթանք, ելույթներ կունենանք, կտեսնենք, որովհետև ես չէի տեսած ասկի առաջ, օրինակ երեք ասկային բարի երգի համերգի կացինք, որ շատ շատ գեղեցիկ և հաջելի էր դիտելը, նոր ընկերներ ծանոթանալը, այսինքն նկատեցի, որ միան 6-5 օր է իրենց գիտեմ, մինչ այդ կսկսեմ, որ դարիները իվեր իրար հետ ընգեր ենք, շատ-շատ պարեգամ ենք և շատ ոտեցում, այսինքն շատ հանքիստ եղավ։ Առաջին անգամը չի, որ Հայաստան եմ գալիս, արդեն 3-4 անգամ եկել եմ, բայց առաջին անգամն է, որ համազգային ֆորումին եմ մասնակցում։
Շատ ուրախ եմ ես բախտ ունենալուց, որովհետև դրա շնորհիվ ես կարողացա տարբեր երկրներից աշակերտներ եւ իմ տարիքի ժողովուրդ տեսնել ու դրանց հետ մինչեւ հիմա շատ ուժեղ կապեր ունենալ։ Նաեւ կարողացա իմ հայկական մշակույթը զարգացնել տարբեր այցելությունների շնորհիվ։ Համար շատ հետաքրքիր փորձառություն էր, որովհետև Հայաստանը տեսել էի հայերի, հենց հայաստանցիների աչքերով, բայց երբևիցե չէի ուսումնասիրել Հայաստանը Սփյուռքից եկած հայերի հետ ու լրիվ ուրիշ տեսանկյուններ։ Ես լինելով ներսից, լիքը բաներ կար, որ ինքնուրույն չէի կարող տեսնել, բայց իմ աչքին սովորական էր ու չէի տեսնում, բայց երբ Սփյուռքի երեխաների հետ ենք ուսումնասիրել այդ ամեն ինչը նորից նայել, տեսել եմ, որ շատ սովորական բաներ դրիվ անսովոր տեսանկյունից եմ տեսել։ Ուրեմն սկզում, որ եկա, ես գրեթե չէի հասկանում արևմտահայերեն, երբ խոսում էին, ընդհանուր կոնտեքստը հասկանում էի, բայց միտքը չէի հասկանում, ու այդ էվոլյուցիան եղավ իմ մոտ, որ ես հիմա արդեն ճամբարի 6 օրերից, այդ ֆորումի 6 օրերի ընթացքում արդեն գրեթե ամբողջությամբ հասկանում եմ ինչի մասին են խոսում, ու կարծում եմ իրենք էլ արդեն իմ լեզվին են սովորել, պես մշակույթային կապ է ստեղծվել։ Շատ լավ։ Իսկ Գյումրի, որ պիտի այցելեք, թուն ինչ ցույց պիտի տաս Սփյուռքի ընկերներուդ։ Ես անհամբեր սպասում եմ մեր այցելությանը Գյումրի, որովհետև ուզում եմ, որ իրենք բացի Երևանից նաև Հայաստանի մեջ այլ քաղաքների ծանոթ լինեն, ու քանի որ Գյումրին մեր երկրի մշակութային քաղաքն է, մշակութային հայրն է, հա, մշակույթի մեր, ուզում եմ, որ իրենք նաև Հայաստանը բացահայտեն այդ տեսանկյունից, նաև ծանոթանան Հայաստանին ոչ մի միակողմանին։ Ես ոչ գուղեմ բոլորին, որ անպայման եկող դարի գարնան կալ և մասնակից լալ այս ֆորումին, և վստահ պիտի ելնամ, որ իրենք իսկապես թե պիտի ծանոթանան լավ, այսին երիտասարդներու, թե ալ նաև պիտի տեսնեն Հայաստանը տարբեր ձևով, և ոչ միայն իբրև զբոսաշրջիկ։ Հագիր ձևով փորձեցինք ներկայացնել համասկայնի 2022 դարբան ֆորումի ուսանողական հավաքի Արորյան, ինչպես նաև մասնագիտները։ Լսեցինք անոնց գարձիկները, անոնց ցերսկած փորձառությունները և դպավորությունները։ Բոլորինքով նկատելի էր տասնյակճական ուսանողական հանդիպումներուն գողքին ընկերական մթնոլորտի մասին արդահայտությունը, որ ամենակեղեցիկ մթնոլորտները մեկն է։ Անոնք ծանոթացան իրարու, օդարներ էին առաջին օրը, այսօր արդեն մտերիմ և լավ ընկերներ են։ Այս է ֆորումի նաև առաքելության մեկ բաժինը և կեղեցիկ բաժինը՝ Հայաստանի հողին վրա համասկայնի երթիքին տակ նոր ընկերներ ցերցկել, ինչպես նաև նոր փորձառություն ցերցկել։ Ձեզ եդեր Մշտեմը Գրդիչյան, Հայ Հորիզոն, Հայաստան։ Արանձին Արարատի նման ջերմակ հակատ չկա, ինչպես անհաս պարքի ճամպա, ես իմ մասի սարն եմ սիրում։